ազդեցությունը ոչ միայն իմ բնակավարի մարդկանց վրա էր, թե համաճարակը, թե պատերազմը, բոլորը անցան այդ դժվարության միջով։ Իսկ թվում է մեզ որպես ազգ տանջված են, որ ամեն բանի տակից դուրս են գալիս, այդ օրին էլ փորձեցինք մի բան անել, ապրել, որովհետև կյանք սիրում ենք, կյանք սիրով մարդը ամեն ինչ կան գրա։ Հիմա փոքրիկ երկու պրոյեկտի մեջ եմ աշխատում, մեկը Սերգեյ Դանելյանի հետ քաղաքական սատիրա է, փորձում ենք այդ հաղորդման, չգիտեմ, ֆորմատով կամ լեզվով խոսել օրվա խնդիրներից, ավելի շատ երևի մենք ուզում ենք դրանով ասել, որ պետք չի մարդկան ժողովրդին էշի տեղ դնել, ամեն ինչ պարզից էլ պարզ է, ու դրա համար մենք ծիծաղում ենք այդ ամեն ինչի վրա։ Մյուս նախագիծը խոհանոցային նախագիծ է, ընկերոջս հետ եմ անում, նոր ծրագրեր կան, խոսակցություններ, դա միշտ կա, բայց դե ոնց է լինելու, չգիտենք, որովհետև ընդհանրապես Գարունը սիրում եմ ու միշտ սպասել եմ Գարնանը, այս Գարնանը առավել ևս, որովհետև քիչույսա ներշնչում, Գարունը կբացվի, մարդկանց սրտներն էլ հետ է կբացվի։ Հետո մի ժամանակ կար, երբ որ հարցնում էին ոնց ես, մեխանիկորեն, չէ, պատասխանում ես լավ է, անկախ այն բանից, թե դա ինչ է, ինձ թվում է մարդու լավատեսության արդյունքն է, որ ինքը միշտ մեխանիկորեն պատասխանել է լավ է։ Հիմա որ այդ հարցը տալիս են, մի քիչ զգուշ ես պատասխանում, չգիտես ինչ պատասխանես, էլի հետո մտածում ես, որ դե լավ, հիմա ավելի ճիշտ կլինի հուսադրելը, քան հուսահատեցնելը, ու էլի փորձում ես լավը պատասխանես, որ լավ է։ Ծանր է, տխուր է, դժվար է, անորոշությունն է, գիտեք, հիմա շատ դժվար է ընդհանրապես ամեն ինչի մասին խոսել, որովհետև խոսքը իր լուրջ ազդեցությունն ունի ու խոսքը կարող է ցավեցնել, վերք թողնել։ Դրա համար հիմա առավել ևս պետք է զգուշ լինել խոսքի մեջ և ընդհանրապես ամեն ինչի մեջ։ Մի առիթը բաց չեմ թողել, ասելով, որ մենք պետք է, մի կոմից լավ եղավ, որ մենք առերեսվեցինք ճշմարտության հետ երևի, թե վերջի իրադարձությունների մասն է խոսքը, որպիսի որ ասմա վերմակը մեր ոտների չապով քաշենք, էլի ամեն անգամ խոսալուց ու ինչ-որ բան անելուց։ Ցավոք սրտի հիմա կան էլի մտածողներ, որ այդ լոպազությունը էլի կօգնի ու դա կփրկի իրենց, բայց պատերազմը ապացուցեց, որ չէ, չապը, բերանի չապը, խոսքի չապը, քո կարողությունների չապը պետք է գիտակցես ամեն տեղ, թե չէ սայտակելուց շատ վատ բաներ է սպասում։ Հա, ինչը կապված էր մեր գործի հետ, ճիշտ նկատեցիք, մենք ժամանակի հետ, երևի թե միշտ ես ինձ հիշում եմ, ժամանակի հետ ժամանակից է վերցվել այդ ամեն ինչը, թեկուզ ինքը դարել է հումորի տեսքա ունեցել, բայց փորձել ենք ժամանակի մեջ խոսել այդ ժամանակվա թեմաներից։ Ցանկացած ռակուրսով կարանք նայենք ու ցանկացած ռակուրսով էլ որ մեկնաբանություն տամ, ինձ թվում է ճիշտ կլինի, բայց այն որ մի քիչ առաջ ասեցի, պետք է վերջում ասենս լավ եմ, պետք է ամեն դեպքում լավատես լինել, չնայած որ շատ դեպքերում այդ լավատեսությունը կարող է մեզ խանգարել, որովհետև եթե մենք միշտ ասում ենք, որ լավ եմ, մոռանում ենք մեր խնդիրների մասին ու դրա վրա չենք աշխատում, չենք ուղղում
հարցնություն չենք տալիս, ասում ենք դե լավ է։ Նախ ասեմ, որ ես կյանքում ընտրությունների մասնակցել եմ մեկ անգամ։ Դեռ անչափաս է, երբ որ Հայաստանը մտնում էր անկախություն, ես այդ թերթիկները շատ լավ հիշում եմ, մեծ տառերով գրված այո եւ ոչ։ Ու այդ օրը մենք իմ ընկերների հետ ափսոսում ենք, որ մենք իրավունք չունենք մասնակցելու, որովհետեւ դա տոն էր։ Ես հիշում եմ, որվա վերջում այդ թերթիկները թրուցիկի նման մենք շպրտում էինք մեր թաղում եք, դա իսկապես տոն էր, շատ բան չենք էլ հասկանում այդ ժամանակ, մեծերն ուրախանում էին, մենք իրանց ուրախությունով ուրախանում էինք, իսկ հետո արդեն երբ չափազ դարձա, այդ կարոտը պարտքը, որ մնացել էր, ես էլ էի ուզում ինձ քաղաքացի զգայ ու գնայ ընտրությունների, գնացի, այդ մի անգամ նա եղել, որ ես ընտրությունների մասնակցել եմ, այս սպասվող ընտրություններին չեմ մասնակցելու էլի, միշտ ուզեցել եմ մասնակցեմ, բայց ես մի բանի մեջ որ ֆալշը տեսնում եմ, էլ չեմ ուզում գնամ այդտեղ։ Կապ չունի անունը ոնց կդնենք, արդյունքները կկեղծվի, թե ամեն ինչ ճիշտ կլինի, բայց հետո սխալ կաշխատի, էդ էլ կա, չէ։ Այդ ֆալշը ես տեսնում եմ, որովհետև մենք մի քանի տարի առաջ շատ ոգևորված, շատ հավատացինք, շատ մեծ սպասումներով, բայց հետո տեսանք, որ չէ, չաշխատեց, մինչև հիմա էլ չի աշխատում, նույն խուժանությունը տիրում է, նույն անարդարությունը կա, նույն արդարությունը հավասարություն չունի, կան արտոնյալներ, դրա համար ես չեմ ուզում ասեմ, որ ես սպասվող ընտրություններում սպասում եմ լուրջ բան, չեմ ուզում հիմիկ բանից ասեմ, որ հավատում եմ դրան, ու դա Աստված լավ լինի, մենք էլ որպես խելոք քաղաքացի դառնանք այդ հավասարության մաս ու ապրենք մեր իրավունքները պաշտպանվելով, զգալով, որ պաշտպանված ենք, ապրենք մարդավարի։ Մտավախությունս էնա, որ ընտրություններից հետո կգա ուժ, որը կանի այն, ինչ որ պետք է անի, ոչ թե ինչ որ ժողովուրդն է ուզում, այն, ինչ որ ինքը պետք է անի, ինքը պարտավոր է անի։ Իսկ մարդը, որը գնում է այդ գործին, այդ աշխատանքին, ինքը իմանա, որ ինքը հավասարություն է, ինքը իմանա, որ ծառայող է այս պետությանը, եւ իմ համար մեծ ցավ է, որ մենք դարը շարունակ մինչև այսօր այդպես էլ պետություն չունեցանք։ Հա, լավ երգիր է, բայց ո՞մա պետք, որ պետություն չկա, որովհետև ի վերջո 21-րդ դարում ենք, ոչ թե քարե դարում, բայց հիմա ապրում ենք քարե դարի պայմաններով, ես ապրում եմ ոնց կարող եմ, ես հարկ չեմ վճարում հիմա մեր պետությանը, որովհետև ես չունեմ գրանցված աշխատատեղ, ես անում եմ ամեն ինչ, ես աշխատում եմ առանց հանգստյան օրերի, առանց արձակուրդների, ֆիզիկական աշխատանքով եմ նաև աշխատում, բայց ես աշխատում եմ, չեմ գողանում, մի հոգի չի, 10 հոգի չի, մեծ ազգ ենք, տարբեր կարծիքներ կան, այդ կարծիքները չափը արդեն անցել է, որ ով ոնց ուզում է մեկնաբանում է, առանց այն բանի ինքը իրավասու է ընդհանրապես այդ հարցերում մտածել, խառնվել ու կարծիք արտահայտել, հանրային կետով, դրա համար այդ կարծիքներում շատ այդ այլակարծության մեջ, որը մենք մի ժամանակ ասում էինք պետք է մեզ այլակարծությունը, դա լավ բան է, բայց հիմա այդ այլակարծությունը չափերից անցել է, վաղվա լուսավոր ապագան գիտեք ոնց եմ տեսնում, մեր գյուղից հարևաններից մեկը աշխատող մարդ մի օր ջղայնացավ, ասես դե ես տելևիզորն էլ մի օրենի է մի բան ասում, մի օրենի է մի բան ասում, ասում եմ դու ինչ մասնագիտություն ես, ինչ գործի ես տիրապետում, ինչն ես փայլ ունանում, դու այդ արա, դու մի մտի այդ խոսակցությունների, դու մի որոշի, դու փայլում մասնագետ ես քո գործի մեջ, քո գործն արա, ու մանավանդ գյուղի ապրող մարդ ես, դու դարերով կով եք պահե, էլի պահելու եք, դարերով աթար եք վառել, ու էլի դարերով վառելու ենք աթար, անկախ այն բանից մենք այսօր մեր պետությունում բարձրագույն տեխնոլոգիաների նախարարություն ունենք, թե չէ։ Ասենք
4000 տարի առաջ ենք նույն մեթոդով մեր օջախները տակացրել, նույն մեթոդով հիմա ենք տակացնում, ինչի համար այդ նախարարությունը, չգիտեմ։ Այսինքն հույս չկա, այսինքն դու քո բնության, քո կյանքի, քո թևի ուժի, քո խելքի վրա պետք է հույս դնես։ Այդ ցավով եմ ասում, բայց դա տենց է, մենք չունենք պետություն։ Դու առավոտը զարթնում ես, բնությունը քեզ ասում է ինչ որ հակնես, ու ասում է ինչ գործ այսօր կարաս անես։ Ես այդտեղ չեմ գտնում միտեղ, որ հենց այս պահին հիմա գոնե մի այսքան հպարտություն տեսնեմ, գտնեմ, ասեմ, այ բայց այդտեղ լավն ենք, այդտեղ սենց հիմա ինձ կարկոծենք, ասեմ, ոնց դե մենք միթե այդքան վատնենք, ոչ մի լավ բան չունենք, ունենք ինչ որ լավ բան, բայց այդ լավ բանը այնքան քիչ է, որ եթե շատ լիներ, մենք այսօր այս կոնտրաստ աշտակի առաջ չենք նստի, ամոթուս չգիտես դուրս գաս, դե չէ։ Մենք հիմա Հայաստանում ենք, հասկանում եք, հիմա Ֆրանսիայում ապրած մարդը, որը իր երեխեքը Ֆրանսիայում են ծնվել, ինքը ամեն ինչ արելա, որ հայ մնա, հայերեն խոսա, հայերեն դպրոց գնա, ինքը հիմա ամաչում է փողոց դուրս գա։ Մենք ստեղ ենք ամաչում փողոց դուրս գա, բան դրսում ինչ անենք։ Ինչ մնում է իմ գործին ու իմ աշխատանքին, ասում եմ, ինչքան էլ դերասան լինես, սիրտդ որ դեղված է լինում, դու այդ ինչքան դերասան պետք է լինես, որ կարողանաս այդ ամեն ինչի մեջից դուրս գաս ու քո գործը գնաս անես։ Ես այս տարվա մեջ մի քանի օր առաջ առաջի անգամ գնացի աշխատանքի կորպորատիվ միջոցառման, ես մինչև այդ հրավերներ ունեցել եմ, բայց ես չեմ կարողացել գնալ, որովհետև ես չգիտեմ ինչ եմ փոսելու, ոնց եմ ինձ պահելու, ինչ եմ անելու։ Ոնց եմ ժպտալու։ Ամեն դեպքում ինքը պետք է ունենա իր ասելիքն ու դաստիարակությունը նոր սերունդերին։ Ցավալի փաստ է, բայց այսօր մարդ կա, որ երջանիկ է, բայց ինքը չգիտի, որ դա չի երջանկությունը։ Մարդ կա, որ այսօր դժբախտ է ու չի կարողանում այդ դժբախտությունից դուրս գա։ Այդ երկու բառը, երջանկությունն ու դժբախտությունը, ամեն մեկիս մոտ տարբեր ձև է։ Ամեն մեկս յուրովի ենք տեսնում։ Իսկ ինչը որ սուտ է, դա ճիշտ չի։ Ինչը որ սիրուն է, դա ճիշտ է։ Պետք է սիրունը սովորենք, պետք է փորձենք տենանք ինչ ունենք, ու այդ ունեցածը պահենք, ջրենք, մաքրենք։ Ես միշտ էլ ասել եմ, որ իմ համար այդ մարդիկ ծայրահեղականներ են, ովքեր ասում են Արևմտյան Հայաստանն էլ ա մերը, կամ էս էլ ա մերը, կամ գնանք, ձեր ունեցածը պահեք։ Ենքան անտեր տեղ ունենք Հայաստանում, զիբիլ ունեցածը, ձեր ունեցածը մի էսքանն ա պահեք, հելը լավ պահեք, հետո աշխարհը կասի, որ դու այ նորմալ մարդ ես, էլի չես փչացնում, պահում ես։ Ես շնորհակալ եմ, որ կրկին անգամ ինձ հիշեցիք, հրավիրեցիք, ուրախ է այսօրվա մեր հանդիպան համար, ես շատ սիրում տեղը, բարի գալուստ գարունը մեր երկրում, բոլորիս խաղաղություն։